քաղաքի ամենասիրուն տղան գալիս է վարելու։ Ես ոչ մեկի չի կարող նեղացնել։ Դրամա էր ուզում ստանալ, որ ես պիտի ասեի՝ «Վայ»։ Ու եկավ մի մեծամտություն։ Իմ համար շատ կարևոր է այսօրվա հաղորդումը, որտեղ ես ուզում եմ տեսնել մի հատ ուրիշ Լիլիթին։ Իմ ընտանիքի մոդել այդ այս է։ Փոքր ժամանակ ես պետք էր վառել։ Կծրչում ես, ա ոչինչ, որ ասում են ապարանցի, ասում եմ, հա։ Միշտ եղել եմ այդ փոքրիկ արքայատուստը։ Ես երազում եմ իմ հաղորդում ունենալ։ Ես գիտեմ, ես ինչի հետ գործ ունեմ, այսինքն ես 50-50 դնում եմ, օքեյ, մենք անելու ենք մաքսիմումը, բայց կարա չստացվի։ Ես ուզում եմ հասկանալ, ինչ է կատարվում, որտեղ որ մոլորակից է այս տղան, ինչի՞ ուշադրություն չի դարձնում։ Ինչի՞ արդեն չի խելագարվել, ինքե՞ ուրա իմ 101 վարդը։ Ես ժամանակին այսպես դերի մեջ էի մտնում, չէի պատասխանում կամ ինչ որ, օ, շատ Վահեյս առաջին եւ վերջին ռոմանտիկ քայլը։ Լավ է լի։ Պապայս կարատում եմ շատ։ Ես ասում եմ, իմ պապային նման պապա աշխարհում չկա։ Ես ինձ գիտես է որ ես էի, որ բան չի եկել տուն, որ սարսափելի շրջան ա եղել։ Ձակնա, ուրիշն էլ չէ։ Բա ուղակի կստեմ, եթե ասեմ որ ամուսնությանը սորը ամենա ուրախն է։ Էս անձրև է։ Անձրևն ու գինին ամեն։ Բանի միջալոց քեզ հաճախա կոմպլիմենտներ անում։ Չէ, ես վերջ Ես ասում շատ եմ անկեղծած եմ։ Ես շատ ուրախ եմ, շնորհակալ եմ քեզ։ Ես այս դուրս եկա այս վիճակից։ Ես եկել եմ sense։